Վերջերս նայեցի մի հարցազրույց Ամեկ Պլյուսի Մեսրոպ Մովսիսյանի հետ, որն ասում էր, որ Հայաստանում ազատ խոսքին երբեք չեն խանգարել, տալիս են ժողովրդի ձեռը, ժողովուրդն է բամբասանքով բանով մասնատում, այդ մեխանիզմերով են ոչնչացնում ազատ խոսքը. Դա ճիշտ է իրականում, բայց կես ճիշտն է, այդպես ո՞ չի եղել միշտ. Եվ ազատ խոսքի սպանությունը, հիմնական ֆունդամենտալ սպանությունը սկսեցին հենց Ամեկ Պլյուսը փակելով, այդ առաջի քայլերից էր. Լևոնի պիրիոդում ազատով ասես ինչ խոսում էր, բանի տեղ դնող չկար, ադմինիստրատիվ արհամարանքի միջոցով էին ազատ խոսքը ոչնչացնում, դա երկար պերսպեկտիվ չունեցավ, որտեվ մարդիկ կազմակերպվեցին ու վերջառաջ կորցրին իշխանությունը, ռոբը տենց չարեց, ռոբը սկզբից հեռուստատեսությունները վերացրեց, որ խոսացող չլինի, հետո սկսեց ոչնչացնել, եւ Մեսրոպը մոռացել է, չի մոռացել, պարզապես խոսելուց մոռացավ հիշել, որ օրինակ Աշոտ Մանուչարյանը, որը քիչ թե շատ խոսելու հնարավորությունն էր, հենց որոշեց խոսել, կասցետով խփեցին երեսը, ջարդեցին մարդու, մի քանի ամիս ֆիզիկապես խոսելու հնարավորություն չուներ, ուր մնաց խոսեր, եւ այդպես էր վիճակը իրական Հայաստանում, եւ ի՞նչ եղավ, որ փոխվեց, ազատ սկսեցին ով ինչ ուզել խոսել, այս մի հատ իմացական բացա, որը ժամանակին ինչ-ինչ պատճառներով մատնվեց լռության, մինչ այսօր մատնվում է լռության, բայց դա սխալ է, այ վտարանդի գրողների հարցն է ես, էլի թե ինչի ազատ խոսքը զարգացավ այդպես Հայաստանում, որովհետև դրսից ձեր ազգակիցները, քաղաքացիները, համակաղաքացիները, Արմեն Մելիքյանը, ես, Սևը, Վարպետյանը, մտածված դրսից ուղղորդված ազատ խոսք մղեցինք Հայաստան, ինտերնետը անկանխատեսելի էր տեղացի ռոբ ռոբերի ու մնացածի համար, նրանք այդ կանխատեսել չէին կարող, մենք երկրներում էինք, որտեղ այդ ինտերնետները ծնվեցին, առաջիններից եղանք, որ լցվեցինք Հայաստան, ազատ խոսքը բերեցինք, եւ դա մտածված էր, որ պլանկեն բարձրացնենք, այնքան բարձր, եւ դրա դեմը առնել չի լինում, մենք էլ Միացյալ Նահանգներում ենք, Շվեդիայում ենք, Ֆրանսիայում ենք, Կանադայում ենք, հետո դրան միացան Կարեն Սիմոնյանը, Լիլիթ Սիմոնյանը, շատերը, վտարանդի գրողները շատ են, եւ անկախ նրանից հետո մենք մեր մեջ ինչպես վիճեցինք, ինչ արեցինք, ինչ չարեցինք, նրանց բոլորի վաստակը շատ մեծ է այս ամեն ինչում, որ դրսից կազմակերպված տարիներով, ամեն օր առանց հանգստի, բոլոր միջոցներով ծառայեցին այս խումբը մարդկանց, ուղղորդված ազատ խոսքի մակարդակը բարձր պահել, այն աստիճանի, որ էլ Հայաստանում իմաստ չունենա որևէ ժուրնալիստի, լրագրողի, իրավապաշտպանի նեղել ազատ խոսելու համար, չնայած նեղում էին, բայց արդեն ոչ այդպես, արդեն ինչ իմաստ ունի, ասենք, որևէ մեկին, ես հայեցի անգամ գրականության մեջ, եւ իմաստը այդ էր, որ դրանից են կողմելի, ինչ էլի արդեն մերելը Հայոյում, բաց ինտերնետով բոլորը կարդում են, էլ ոնց, ասենք, մի հատ իրավապաշտպանի կամ լրագրողի բռնեն, որտեղ Սերժիկ կամ Խերժիկը ասում, այնպես բաներ են ասել արդեն դրսից, որ այս պաշտպանությունը Հայաստանում այս մարդիկ ստացել են, եւ սա եղել է մտածված, սրադիմաց վտարանդի գրողների, տները թալանեցին, փորձեցին դադարեցնել, բոլոր մեխանիզմները կայբեի, որ գիտեք, աշխատացվեցին, ունեցվածքները, դատական գործերը, ակսորը, եւ տեղացի լրագրողները, պարզապես իրավապաշտպանները, մյուսները, ինչ էսօր ունեն անլիարժեքության բարթույթ, էլի ուզում են գեղացի են, էլի ուզում են իրանք առաջինը ելնեն, ես հասկանում եմ, էլի հեծանիվ չեն ունեցել երեխա ժամանակ, մեքենա ունեն մի քանի հատ, բայց երեխա վախտ էլի հեծանիվ չեն ունեցել, բարձրացեք ես բանից, ես
ինչ որ ներդրել են վտարանդի գրողները տարիներ շարունակ աշխատելով, այսօրվա հեղափոխությունն է դարձրել հնարավոր։ Մի ուրացեք, ոգեղենացեք, հեղափոխությունը եղել նաև արժեքների հեղափոխություն, մի հատ նայեք, որտեղ եք սխալվել ձեր եղբայրների նկատմամբ, խոսեք, ներողություն էլ կարող եք խնդրել, կընդունենք։